դատապարտել է բոլոր տեսակետներից։ Բնաջնջել մեր պատմական ճանապարհը, ցավոք սրտի, ես այսօրվա օրով նաև պետք է էդի հիշեցնեմ։ Դուք ռուսների դեմ եք, այնքան դեմ եք, որ արդեն վերանվանում եք փողոցները, բայց ես ձեր լավը հենց այդպես, բա ռուսը ստեղ չէի գա, մենք կլինենք Իրանի հպատակ։ Միշտ և ընդմիշտ, ոչ մի Հայաստանի Հանրապետություն, ոչ էլ սովետական ձեր սիրած կրսական Հայաստանը չէր լինի։ Այդ կրսական Հայաստանը չէր լինի, կլինի Պարսկական կայսրություն կամ Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մոռացել եք, բայց ո՞նց եք մոռացել։ Ուրեմն։